ձեզ սիրելի հեռուստադիտողներ, Horizon հեռուստաընկերության եթերում Your Home with Karine հաղորդաշարն է։ Ձեզ հետ Կարինե Աբրամյանն է, ներկայացնում եմ Remax Optima Real Estate Company-ն։ Ուրախ եմ այսօրվա հանդիպման համար, կրկին հնարավորություն ունեցա հեռուստաէկրանի առջև ձեզ ողջունելու և ձեզ ներկայացնելու իմ այն աշխատանքը, որը վերաբերում է մեր կյանքի ամենամեծ անհրաժեշտությանը, որն էլ բնակարանն է։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր հայ ընտանիքի համար ամենանվիրական ցանկությունը դա մեր ընտանիքի բարեկեցությունն է։ Գեղեցիկ և հարմարավետ բնակարան ունենալը, որի պատերի ներսում էլ պայմանավորված է հեռանկարային ծրագրերի բարեհաջող իրականացումը։ Այո, բնակարանը մեզ համար և հոգևոր և նյութական արժեք է։ Բնակարանի ձեռքբերմամբ կարողանում ենք ունենալ սեփականատիրոջ իրավունք։ Միևնույնը վճարում ենք բնակարանի համար, և եթե վարձակալ եք կամ սեփականատեր, շատ լավ կլիներ, որ այդ վճարումները կատարվեին յուրաքանչյուր հայ ընտանիքում սեփականատիրոջ իրավունքով։ Նախորդ հաղորդումից մինչ այսօր, սիրելի հեռուստադիտողներ, ունեցել եմ բավականին արդյունավետ զանգեր։ Շնորհակալ եմ հաղորդումը դիտելու և զանգահարելու համար։ Ինձ համար էլ հաճելի է, սիրելի հեռուստադիտողներ, հանդիպել հայ ընտանիքների հետ, որտեղ տեսնում եմ ընտանեկան միասնություն, ճիշտ մարդկային փոխհարաբերություններ, ամուսինների միջև իրար օգնելու ցանկություն, և սա է, սիրելի հեռուստադիտողներ, որ կարողանում են այն ընտանիքներին օգնել կյանքում մեծ առաջընթաց ունենալ։ Եվ հանդիպելով այս ընտանիքների հետ, ես ինքս ուրախությունը կիսում եմ պարզապես նրանց հետ, ունեցել են ձեռքբերումներ և շարունակում են նոր ձեռքբերումներ ունենալ։ Այսօր էլ, սիրելի հեռուստադիտողներ, խորհուրդ եմ տալիս մեծ ուշադրությամբ հետևել ծրագրին։ Բավականին հետաքրքիր ծրագիր եմ պատրաստել ձեզ համար, կրկին կխոսեմ լոն ծրագրերի մասին, կներկայացվեն interest rate-երը և երկրորդ բաժնում կդիտեք գեղեցիկ հարմարավետ բնակարաններ։ Ուշադրությամբ հետևեք ծրագրին, վստահ եմ այն կլինի ձեզ համար հետաքրքիր և հաճելի։ Ժամանակակից անշարժ գույքի շուկան շահավետ պայմանները առաջարկում։ Դրանցից օգտվելու համար անհրաժեշտ է բանիմաց մասնագետի աջակցություն։ Ռեալտոր Կարինե Աբրահամյանն իր երկարամյա փորձառության և մասնագիտական հմտության շնորհիվ ձեր գործարքները կդարձնի հաճելի և շահութաբեր։ Եթե ձեր բնակարանի պարտքը գերազանցում է այժմյան արժեքն ու ունեք վճարման խնդիր, շտապեք օգտվել շուկայում առկա շորտ սել ծրագրից։ Ուզում եք բարելավել ձեր բնակարանային պայմանները, ուրեմն բաց մի թողեք վաճառքի համար ստեղծված հարմար պահը։ Եթե ցանկանում եք վաճառել արագ և շահավետ, ապա դիմեք վստահելի և փորձառու ռեալտոր Կարինե Աբրահամյանին։ Խոսելով Real Estate Market-ի աշխատանքների մասին, կրկին հիշեցնեմ մեր բնակարան գնորդներին և վաճառողներին մարկետում բնակարանների քանակը վաճարկի բավականին պակաս է, ինվենտրի պակաս ունենք։ Բնակարան գնորդների քանակը մեծ է, վաճառողներինը ավելի պակաս։ Եվ իմ հաղորդման ընթացքում, ամեն հաղորդումից հետո, օրվա ընթացքում յուրաքանչյուր օրվա ընթացքում 5-6 գնորդ է զանգահարում, շաբաթվա ընթացքում 1 վաճառող։ Պատկերացնում եք, այդ պատճառով է, որ այսօր մեկ բնակարանի համար արդեն գնորդների քանակ այնքան է, որ multiple offer-ներով են վաճառվում ցանկացած բնակարան։ Իհարկե, սիրելի հեռուստադիտողներ, պետք է ասեմ, արժեքավոր բնակարանների մասին է խոսքը։ Կան բնակարաններ, որոնք նույնիսկ կարող են 1-2 ամիս մարկետում լինել, եթե արժեքը ճիշտ չէ դրված, որովհետև այսօր ամեն վաճառող կամ գնորդ պետք է իհարկե հաշվի նստի այսօրվա real estate market-ի հետ։ Real estate market-ը համարում եմ արժեքավոր, կայուն, քանի որ և բնակարան գնորդները կարողանում են օգտվել այսօրվա բնակարանների արժեքներից և ցածր interest rate-երից։ Եվ վաճառողների համար էլ կարծում եմ բավականին արժեքավոր մարկետ է, քանի որ ցանկացած վաճառող կարող է, եթե փոքր բնակարան ունի, ավելի բարեկեցիկ կյանքով ապրել, վաճառել իր բնակարանը և նոր գնումներ կատարել։ Ցանկացած վաճառող կարող է նոր գնորդ լինել, ուստի, եթե բնակարանները բավականին արագ են վաճառվում, համարում եմ real estate market-ը արդյունավետ նաև բնակարան վաճառողների համար։ Ուրեմն և գնորդների և վաճառողների համար բավականին արդյունավետ մարկետ ունենք այսօր։ Մեր բնակարան գնորդները ուրախ են, բավականին ինֆորմացված են, գիտեն լոն ծրագրերի մասին, ուշադրությամբ հետևում են այս ծրագրին, զանգահարում են, արդեն գիտեն, որ ծրագրով կարող են ֆինանսավորվել։ Սա շատ գովելի փաստ է, քանի որ արդեն պատրաստ են գնումներ կատարելու համար։ Նորից հիշեցնեմ մեր այն հեռուստադիտողներին, որոնք առաջին անգամ են գուցե ծրագիրը դիտում, մարկետում ունենք բավականին մաչելի լոն ծրագրեր։ Ամենացածր down payment-ով կարող եք ֆինանսավորվել, 3% down payment-ով, սրանք home pad loan-երն են, Fannie Mae property-ները, որ իմ նախորդ հաղորդումների ժամանակ հաճախ ներկայացրել եմ այս լոն ծրագրի
ծրագիրը, երկրորդը FHL loaner-ն են, 3.5% down payment-ով կամ 5% down payment-ով կարող եք FHL loan-ով ֆինանսավորվել։ Հաջորդ loan ծրագիրը, սիրելի հեռուստադիտողներ, 5% down payment-ով conventional loan-ներն են, 10%, 20 և ավելին։ Իհարկե, որքան մեր բնակարան գնորդները ավելի մեծ down payment ունեն, ավելի դյուրին է դարձնում բնակարան գնելու գործընթացը։ Քանի որ եթե multiple offer-ներով է վաճառվում բնակարանները, պարզ է, մեր բնակարան վաճառողները վերցնում են այն offer-ը, որը ավելի մեծ down payment է առաջարկում։ Նույնիսկ cash offer-ներով բավականին գնորդներ ունենք այսօր մարքեթում։ Արժեքավոր մարքեթ ունենք, ուրեմն սիրելի գնորդներ եւ սիրելի վաճառողներ, բարելավեք ձեր բնակարանային պայմանները, կարողացեք օգտվել այսօրվա real estate market-ի առավելություններից։ Որոնք են արժեքները, մաչելի արժեքները եւ ցածր interest rate-երը։ Մեր բնակարան գնորդների համար նորից պետք է հիշեցնեմ, ֆինանսավորման ծրագրերի համար, ձեր վճարողականությունը ստուգելու համար պետք է դիմել Սուրեն Սահակյանի օգնությանը։ Սուրենը ներկայացնում է Wells Fargo Home Mortgage-ը, զանգահարեք Սուրեն Սահակյանին, հեռախոսահամարը գրվեց ձեր հեռուստաէկրանին 8185076400։ Կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել Սուրեն Սահակյանին եւ իրենց թիմին։ Իրենց բարեխիղճ աշխատանքի համար, իրենց աշխատասիրության համար, քանի որ անցյալ շաբաթ մեկ loan եմ տվել եւ մեկ շաբաթվա ընթացքում արդեն approval-ը ունենք, ուզում շնորհակալ լինել իրենց, իմ հաճախորդների, իմ հայրենակիցների անունից։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, սա շատ կարևորում եմ, քանի որ ցանկացած բնակարան, եթե ցանկանում եք գնել ձեր երազած բնակարանը եւ քաշ գումարներ չունեք, որպեսզի վճարվեք, կարևոր է lender-ի աջակցությունը։ Ճիշտ lender-ի հետ աշխատել, direct lender-ի հետ աշխատել, որպեսզի կարողանաք ավելի փոքր ծախսերով գնումներ կատարել։ Զանգարեք Սուրենին, ժամադրություն վերցրեք, միջև բնակարանի տեսնելը, լավ կլինի, համոզված լինեք, որ արժեքի սահմաններում կարող եք գնումներ կատարել։ Ուզում եմ անդրադառնալ եւ խոսել կրկին մեր բնակարան վաճառողներին հետ, բնակարանատերերի, որոնք կրկին չեն կողմնորոշվում, ինչպիսի մարքեթ է իրենց համար, եթե վաճառեն, նոր ձեռքբերումներ ունենան։ Ես պետք է վստահեցնեմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի բնակարանատերեր, բավականին արժեքավոր մարքեթ ունենք նաեւ ձեզ համար։ Եթե պահանջարկը քիչ է, բնակարանների քանակը պակաս է եւ գնորդների քանակը մեծ, ուրեմն այսօր մեծ հնարավորություն ունեք ձեր բնակարանները ամենալավագույն արժեքով վաճառելու։ Եթե դուք էլ ձեզ համար կարող եք նոր գնորդ լինել, վաճառել ձեր բնակարանը, նոր գնումներ կատարել։ Եթե փոքր բնակարան ունեք, ուրեմն բարելավեք ձեր բնակարանային պայմանները, ավելի բարեկեցիկ, ավելի մեծ տարածքով բնակարաններ գնեք։ Եվ ի վերջո, ռիսկի գործակից այնքան պակաս է այսօրվա real estate market-ում, որ ցանկացած գնում, վստահ եմ, արժեքավոր քայլ կլինի յուրաքանչյուր գնորդի եւ վաճառողի համար։ Այս պահին ուզում եմ ներկայացնել interest rate-երը, սիրելի հեռուստադիտողներ, կրկին ասեմ, interest rate-երը բավականին ցածր են։ Conforming 30 տարվա fixed loan-երը, որոնք առանց point-ի կարող եք ֆինանսավորել 3.625%-ով եւ 1 point վճարելով 3.375%-ով։ Conforming loan-երը միջև 417,000 արժողության loan-երն են։ High balance conforming loan-երը 30 տարվա, սիրելի հեռուստադիտողներ, դրանք 417,000-ից բարձր միջև 629,000 արժողության loan-երն են, կոչվում են high balance conforming loan-եր, առանց point-ի կարող եք ֆինանսավորվել 3.75%-ով եւ 1 point վճարելով 3.5%-ով, 3.5%-ով։ Ահա այսպիսի ցածր են interest rate-երը, այդ պատճառով է, որ ասում եմ, ռիսկի գործակից բոլորովին չեմ տեսնում այսօրվա real estate market-ում։ FHL loan-երը 30 տարվա 3.5%-ով եւ 5%-ով կարող եք ֆինանսավորվել, առանց point-ի կարող եք ֆինանսավորվել 3.25% եւ 1 point վճարելով 3%։ Այս point-ը, սիրելի հեռուստադիտողներ, վճարում եք բանկին, որպեսզի իջեցվի ձեր interest rate-ը, ավելի ցածր interest rate-ը գնում։ Ոչ թե աշխատանքի համար եք վճարում, ինչպես mortgage broker-ներն են չարժանում։ Այդ պատճառով աշխատեք direct lender-ների հետ, որպեսզի ավելի պակաս վճարումներ կատարեք escrow-ի ընթացքում։ Non-conforming fixed loan-երը, jumbo loan-երն են 629,000-ից բարձր,
Առանց point-ի կարող եք ֆինանսավորվել 4%-ով եւ 1 point վճարելով 3.75%-ով։ Տեսնում եք, ջամբոլոները բավականին ցածր են interest rate-երը։ Այս բոլոր interest rate-երի համար, բոլոր ֆինանսավորման ծրագրերի համար այն հարցերը, որոնք ձեզ կհետաքրքրեն միջև բնակարանի գնելը, ուրեմն անպայման խոսեք loan officer-ի հետ։ Քիչ առաջ ներկայացվեց նրա հեռախոսահամարը 8-1-507-6400։ Այս պահին սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ խոսել շորցել ծրագրի մասին։ Իմ բոլոր հաղորդումների ժամանակ անդրադառնում եմ, խոսում եմ այս ծրագրի մասին, քանի որ համարում եմ real estate market-ի ամենամեծ առավելություններից մեկը։ Քանի առկա է այսօրվա մարկետում։ Այն մեր բնակարանատերերը, ովքեր բնակարանները գնել են 2005 թվականից հետո։ Միջև 2009 թվականի այս ընթացքում բնակարանների արժեքները նվազել են, պարտքը ավելին է, քան այսօրվա վաճառվող արժեքն է։ Այսօր հնարավորություն ունեք այսօրվա արժեքով վաճառել ձեր բնակարանը, իսկ մնացած պարտքը բանկը վերցնում է իր վրա։ Սա այնպիսի մեծ առավելություն է, սիրելի հեռուստադիտողներ, որ այդպիսի հավելյալ պարտքեր մի պահեք ձեր բնակարանի վրա։ Հարցեր կլինեն շորցելի հետ կապված, ցանկացած ձեր մտահոգող հարց, ես պատրաստ եմ պատասխանելու, ուրեմն զանգահարեք ինձ ժամադրության համար։ Եվ նույնիսկ եթե բնակարանում բավականին վաղ ժամանակ եք գնել, equity line-եր եք վերցրել, օգտագործել, վերանորոգել եք ձեր բնակարանը, կրկին պարտք ավելին է, քան վաճառվող արժեքն է, equity line-եր եք օգտագործել, կրկին զանգահարեք ինձ ժամադրության համար։ Այս պահին ուզում եմ անցնել բնակարանների ցուցադրմանը։ Հաղորդման ընթացքում կլինի իմ ձեռքի հեռախոսահամարը, դուք կարող եք զանգահարել ձեր ցանկացած ազատ պահին։ Եվ հաղորդումը պատրաստել ենք այնպես, որ յուրաքանչյուր բնակարանի վրա կա համարակալված են բնակարանները, դուք կարող եք, երբ զանգահարում եք, տալ ինձ բնակարանի համարը, որպեսզի կարողանամ արագ ձեզ օգնել։ Նորից հիշեցնեմ, սիրելի հեռուստադիտողներ, բավականին ուշադրությամբ հետևեք բնակարանների ցուցադրմանը, քանի որ այն բնակարանները, որոնք համարում եմ ավելի արժեքավոր այսօր real estate market-ում վաճառվող, բավականին արագ են վաճառվում մարկետում։ Երբ տեսնում եք, անմիջապես զանգահարեք, որպեսզի կարողանանք այդ մի քանի օրվա ընթացքում գնալ տեսնել եւ offer տալ տվյալ բնակարանի համար։ Իհարկե, սա վերաբերում է այն մեր բնակարան գնորդներին, որոնք արդեն գիտեն, վստահ են իրենց ֆինանսավորման ծրագրերի վրա եւ գիտեն, որ արժեքի սահմաններում կարող են գնումներ կատարել։ Իսկ ովքեր չգիտեն, ուրեմն սկսենք, զանգահարեք, վերցրեք ձեզ հետ ձեր երկու տարվա income tax-երը, մեկ ամսվա paystub եւ bank statement, որի ժամանակ, որի ընթացքում կարող ենք տեսնել ձեր վճարողականությունը եւ դրանից հետո նոր բնակարան փնտրել։ Առաջին ներկայացվող բնակարանը, կոնդոմինիումը գտնվում է Շերմենոքս քաղաքում։ Երկու ննջասենյակ է 3 լողարանով, բնակելի տարածքը մոտավորապես 1400 square feet է։ Առաջարկող արժեքն է 409,000։ Գիտեք, սիրելի հեռուստադիտողներ, չափազանց մեծ է կոնդոմինիումների եւ թաունհաուսների պահանջարկը։ Մեր առաջին անգամ գնորդները, մեր նորաստեղծ ընտանիքները, զույգերը փորձում են կոնդոմինիում թաունհաուս գնել։ Եվ ցավոք այսօր մարքեթում բավականին քիչ են վաճառվող բնակարանների քանակը, եւ այս պահին ուզում եմ դիմել այն մեր բնակարան վաճառողներին, ովքեր ունեն կոնդոմինիումներ, թաունհաուսներ։ Վաճառեք, ժամանակն է, որպեսզի կարողանաք անցնել հաուսների, գնել շքեղ բնակարաններ։ Եվ գիտեմ, որ շատ-շատերը գնելով մի քանի տարի առաջ այս թաունհաուս կոնդոմինիումները, interest rate-երը գուցե եւ ավելի բարձր են, այսօր կշահեք, եթե այսօրվա interest rate-երով ֆինանսավորվեք եւ ավելի բարեկեցիկ, ավելի ընդարձակ բնակարան գնեք։ Հաղորդման ընթացքում, այս շաբաթվա ընթացքում բավականին քիչ կոնդոմինիում թաունհաուսներ եկել մարկետ։ Հուսանք, որ հաջորդ շաբաթ ավելի մեծ հնարավորություն կունենամ ձեզ ներկայացնելու ավելի կոնդոմինիումներ եւ թաունհաուսներ։ Վենայում է գտնվում այս բնակարանը, առանձնատունը։ Բավականին գեղեցիկ առանձնատուն է, սիրելի հեռուստադիտողներ, մի քանի օր է եկել է մարկետ եւ արդեն offer-ներ կան։ Ովքեր հետաքրքրված են այս առանձնատան համար, շտապ զանգահարեք ներսից տեսնելու համար։ Կրկին 4 ննջասենյակ է 2 լողարանով, բնակելի տարածքը մոտավորապես 1900 square feet է, ամբողջ հողատարածքը 7284։ Առանձնատուն ունի լողավազան, արժեքն է 329,000։ Ահա, տեսնում եք, ընդարձակ է living area-ն, հողատարածքը ունի լողավազան, այդ պատճառով է, որ արդեն այս բնակարանի համար մի քանի offer-ներ կան։ Պարզ է, որ բնակարան ավելի մաչելի առաջարկ է ներկայացում, ավելի գնորդների քանակը մեծ է։
Հաջորդ առանձնատունը Նորթ Հալվուդ քաղաքում 5 ննջասենյակ է 2 լողարանով։ Բնակելի տարածքը մոտավորապես 3000 square feet է եւ 14000 հարթ մակերեսով բնակարան է սա։ Առաջարկվող արժեքն է 359000։ Իհարկե, կարծում եմ landscaping-ի կարիք ունի առանձնատունը։ Գուցե մի փոքր նաեւ կոսմետիկ աշխատանքի կարիք ունի։ Բայց առավելությունները նկատելի է։ Բավականին ընդարձակ տարածք ունի առանձնատունը և մեծ բակյարդ ունի ընդարձակ հողատարածք։ Առաջարկվող արժեքն էլ 359000։ Հաջորդ ներկայացվող կոկին գեղեցիկ առանձնատունը Վեննայիս քաղաքում 3 ննջասենյակ է 2 լողարանով։ Բնակելի տարածքը 1606 square feet է և ամբողջ հողատարածքը 6000։ Կրկին ունի լողավազան, արժեքն է 380000։ Վալի շրջանում այս շաբաթ բավականին գեղեցիկ մաչելի առաջարկներ կան։ Ովքեր փնտրում են այս տարածքում առանձնատուն, զանգահարեք։ Առանձնատունը վերանորոգված է։ Վստահ եմ, այս առանձնատունն էլ չափազանց արագ կվաճառվի։ Հաջորդ առաջարկը Նորթ Հալվուդ քաղաքում 3 ննջասենյակ է 2 լողարանով։ Բնակելի տարածքը 1860 square feet և ամբողջ հողատարածքը 8000։ Բանկն է ձեզ առաջարկում, սիրելի հեռուստադիտողներ, առաջարկող արժեքն է 449000։ Շատ քիչ է պատահում, որ բանկի արգրաված բնակարանները վերանորոգված են լինում, կոկիկ ներսում, որովհետև ովքեր չեն վճարում իրենց բնակարանի համար, տարիներով իհարկե բնակվելով այդ բնակարանում, հատկապես այս շրջաններում, Բալի շրջանում, բավականին քանդված, օտրտված բնակարաններ ենք տեսնում մարկետում, բայց այս առանձնատունը զարմանալի է, բավականին բարվոք վիճակ է տիրում ներսում, Bank-owned property է, զանգահարեք այս առանձնատունը ներսից տեսնելու համար, ունի գեղեցիկ բակ և ընդարձակ լողավազան։ Այս հաջորդ առանձնատունը գտնվում է Նորթ Հալվուդ քաղաքում, 3 ննջասենյակ է 2 լողարանով։ Բնակելի տարածքը 1628 square feet է, հողատարածքն է 6000։ Վերանորոգված է խոհանոցը, առաջարկող արժեքն է 449000։ Կրկին վերանորոգված առանձնատուն է։ Եվ գտնվում է Նորթ Հալվուդի լավ շրջանում, 91606, 91601 զիպ կոդի վրա գտնվող այս առանձնատները, սիրելի հեռուստադիտողներ, բավականին մաքուր գեղեցիկ երիաներ են մոտ ավելի բրբյան քաղաքին։ Դուբլեքս է առաջարկում ձեզ Գլենդել քաղաքում, սիրելի հեռուստադիտողներ, ռեգուլար սել է։ Յուրաքանչյուր բնակարանը 1 ննջասենյակ է 1 լողարանով, առաջարկվող արժեքն է 535000։ Ամենալավ էրիայում է գտնվում այս դուբլեքսը, սիրելի հեռուստադիտողներ, ովքեր փնտրում են դուբլեքս 1 բնակարանում բնակվելու, մյուսը վարձու տալու, ուրեմն անմիջապես զանգահարեք այն ներսից տեսնելու համար։ Եվ պետք է ասեմ, սիրելի հեռուստադիտողներ, աշխատ նոր կրկին 2 յունիտ եմ վերելու մարկետ, 2 ննջասենյակ է 2 լողարանով, 2-ն էլ։ Այսօր նկարների չունեմ ցուցադրման, բայց եթե հետաքրքրված եք 2 յունիտ գնելու, 2-ն էլ 2 ննջասենյակ, 2 լողարանով, զանգահարեք այդ ժամադրության համար, մինչև մարկետ դնելը կարող են ձեզ ցույց տալ։ Հաջորդ առանձնատունը, սիրելի հեռուստադիտողներ, գտնվում է Գլենդել քաղաքում, 3 ննջասենյակ է 3 լողարանով։ Բնակելի տարածքն է 2006 square feet եւ 2100 square feet մոտավորապես եւ ամբողջ հողատարածքը 6400, առաջարկող արժեքն է 550000։ Սա էլ մաչելի առաջարկ է, սիրելի հեռուստադիտողներ, վստահ եմ գիտեք այն գնողները, ովքեր մարկետում են, տեսնում են բավականին դժվար է գնում կատարել 500-ից 600000-ի արժեքի սահմաններում, դժվարություն ունենք մարկետում առանձնատուն գնելու, հատկապես Գլենդել բրբյան քաղաքներում։ Ահա դիտում եք բավականին բարձր առաստաղ ունի առանձնատունը, դիտում եք խոհանոցը,
2100 square feet բնակելի տարածք ունի։ Այս առանձնատունը, սիրելի հեռուստադիտողներ, որ գտնվում է Գլենդել քաղաքում, այս շաբաթ արժեքը իջեցվել է 4 ննջասենյակ է 2 լողարանով, բնակելի տարածքը 1852 square feet, ամբողջ հողատարածքը 9000։ Վերանորոգված է, առաջարկվող արժեքն է 609000։ Այս արժեքը գտնում են բավականին մաչելի եւ ճիշտ արժեք է որոշված այս առանձնատան համար, ովքեր փնտրում են նույնիսկ 4 ննջասենյակ Գլենդել քաղաքում, վերանորոգված առանձնատուն 609000 արժեքի, ուրեմն անմիջապես զանգահարեք ներսից տեսնելու համար։ Այս հաջորդ առանձնատունը կրկին Bank on Property է, բանկն է առաջարկում, առաջարկող արժեքն է 599000։ Բնակելի տարածքը 1663 square feet-ի, ամբողջ հողատարածքը մոտավորապես 9000։ Իհարկե, առանձնատունը ունի առանց permit-ի family room, որը ավելի ընդարձակ է դարձնում առանձնատունը։ Մոտավորապես բնակելի տարածքը կարող եմ ասել 2200 square feet է, առաջարկող արժեքը 599000։ Bank on Property-ի զանգահարեք ներսից տեսնելու համար։ Ունի ընդարձակ հարթ մակերեսով բակ։ Այս շքեղ առանձնատունը ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Գլենդել քաղաքում, նոր լիստինգ է սիրելի հեռուստադիտողներ, 3 հարկի վրա շքեղ գեղեցիկ առանձնատուն է, 5 ննջասենյակ է 5 լողարանով, բնակելի տարածքը 5289 square feet է, ամբողջ հողատարածքը 8000, ունի լողավազան, արժեքն է 1,535,000։ Ունի կրկին բարձր առաստաղ, մեծ լուսավորություն, կարծում եմ, լուսավորությունը բնակարանի ամենամեծ անհրաժեշտություններից է։ Եթե վճարունակ եք, եթե կարող եք այս արժեքի սահմաններում գնումներ կատարել, անմիջապես զանգահարեք այս շքեղ առանձնատունը ներսից տեսնելու համար։ Հաջորդ գեղեցիկ առանձնատունը Բրբան քաղաքում է գտնվում, 5 ննջասենյակ է 6 լողարանով, բնակելի տարածքը 4100 square feet է, ամբողջ հողատարածքը 9400։ Ունի գեղեցիկ տեսարաններ, առաջարկող արժեքն է 1,590,000։ Կրկին ունի չափազանց բարձր առաստաղ, մեծ լուսավորություն, բարձր պատուհաններ, որը տալիս է լուսավորություն բնակարանին, ահա տեսնում եք այն։ Եթե նկատել եք, սիրելի հեռուստադիտողներ, լուսավորվածությունը բնակարանի նաև տալիս է լավ տրամադրություն։ Մութ բնակարանում, չգիտես ինչու, բոլորն էլ ընկճված են իրենց զգում, ուրեմն աշխատեք գնել լուսավոր գեղեցիկ բնակարաններ։ Ունի շատ գեղեցիկ բակ, ահա տեսնում եք ու գեղեցիկ քաղաքի տեսարաններ։ Investment property-ը ձեզ առաջարկում Գլենդել քաղաքում։ Ովքեր ցանկանում են գնել 10 unit Գլենդել քաղաքում, սիրելի հեռուստադիտողներ, զանգահարեք ինձ այս investment property-ին գնելու համար։ Եթե հարցեր կլինեն այս investment property-ի վերաբերյալ, սա մեր լիստինգն է, ուրեմն անմիջապես զանգահարեք ինձ, ժամացույցում վերցրեք։ Այս օրերին, սիրելի հեռուստադիտողներ, բավականին կարևորում եմ նաև investment property-ների վաճառքը։ Ի վերջո, ֆինանսական ապահովություն միայն ձեռք ենք բերում investment property-ների ձեռքբերմամբ, clinic commercial property եւ residential property։ Սա unit-ները, սիրելի հեռուստադիտողներ, գտնում է Գլենդել քաղաքի ամենալավ շրջաններից մեկում։ Բավականին շահավետ investment property է, եթե հարցեր կլինեն, զանգահարեք ինձ, կարող ենք հանդիպել մեր օֆիսում եւ ձեզ կներկայացնեմ բոլոր ռենտերը, որոնք վճարում են թենանտները, վարձակալները, եւ այդ բոլոր ինֆորմացիայի արդյունքում կարող եք կատարել ձեր ընտրությունը։ Կներեք, նա մեկ ուրիշ commercial property էր, սա ուղղակի մեկ նկար է ձեզ ներկայացվում։ 14 unit է, 13-ը 2 ննջասենյակներ են, 2 լողարանով, եւ 1 բնակարանը 1 ննջասենյակ է 1 լողարանով։ Ուրեմն 14 unit Գլենդել քաղաքում ձեր ուշադրությանն եմ ներկայացնում,
երկու նջասենյակներ են երկու լողարանով և մեկ բնակարանը մեկ նջասենյակ է մեկ լողարանով։ Ծանոթանալու համար բնակարանների վարձերին, ծախսերին, էքսպենսներին և ինքամին ուրեմն զանգահարեք ինձ ժամադրության համար։ Մեկ ուրիշ commercial property եմ ձեր ուշադրությանը ներկայացնում, Gardena Torrens այս քաղաքներում է, սիրելի հեռուստադիտողներ, 6 մայլ է ընդամենը հեռավորությունը, օվկիանոսից, շատ գեղեցիկ ապահով քաղաք է, մեծ shopping center է, 5 parcel ունի վաճառվող և կարող է իհարկե յուրաքանչյուր parcel կարող ենք առանձին վաճառել։ Commercial property-ն մարքեթում չէ, բավականին շահութաբեր commercial property է, այն մեր ինվեստորները, որոնք բնակվում են այստեղ կամ բարեկամներ, ընկերներ ունեն երկրից դուրս, կարող եք իրենց խորհուրդ տալ, որպեսզի կարողանեն իրենց գումարները ներդնել, այսպիսի արժեքավոր investment property գնել Միացյալ Նահանգներում։ Կրկին, shopping center-ը գտնվում է Gardena քաղաքում, ընդհանրապես 6 մայլ օվկիանոսից, այդ հեռավորության վրա է գտնվում, բավականին income բերող, եկամտաբեր commercial property, սիրելի հեռուստադիտողներ, ահա տեսնում եք ձեր հեռուստաէկրանին գրված են այն խանութները, որոնք զբաղեցնում են այս parcel-ների մեջ 5 parcel է և ամեն parcel-ը առանձին կարող է վաճառվել։ Տեսնում եք այն խանութների անունները, որոնք ներգրված են այս parcel-ների մեջ և բավականին թանկ ամսական վճարումներ ունեն։ Եվ եթե հարցեր կլինեն, ունեք ինվեստորներ կամ ինքներդ այսօր ուզում եք մեծ commercial property գնել Միացյալ Նահանգներում, սա շատ գեղեցիկ քաղաքում է գտնվում այս investment property-ն, commercial property-ն, զանգահարեք ինձ, եթե հարցեր կլինեն, որ բիզնեսը որքան է վճարում ամսական, ես ամբողջովին կարող եմ ձեր տվյալները փոխանցել։ Բավականին թանկ են վճարումները, ամսական լիսերը և 5 տարվա լիս ունեն յուրաքանչյուր այս զբաղեցրած բիզնեսները այստեղ։ Բավականին շահութաբեր է, նորից եմ կրկնում, տարեկան 1.400.000 net income ունի, առաջարկող արժեքն է 18 միլիոն։ Զանգահարեք, եթե ցանկանում եք ավելի մեծ տեղեկություններ ունենալ այս investment property-ի վերաբերյալ։ Հաղորդման վերջում նորից ուզում եմ հիշեցնել մեր բնակարան գնորդներին։ Կարողացեք օգտվել այսօրվա real estate market-ի առավելություններից, որոնք են ցածր interest rate-երը և մատչելի արժեքները բնակարանների։ Կրկին հիշեցնեմ մեր բնակարան գնորդներին, ովքեր self-employed են, իրենց համար են աշխատում, թեքսերի ժամանակահատվածն է, կարողացեք ճիշտ հաշվարկ անել, խոսել loan officer-ի հետ, որպեսզի ձեզ օգնի կարողանաք ֆինանսավորվել, ձեր ինքամ թեքսերով ֆինանսավորվել։ Մի մտածեք 30% down payment դնելով կարող եք ավելի դյուրին ֆինանսավորվել, ոչ։ Քանի ժամանակահատվածն է, այն ժամանակն է, որ դուք պետք է ներկայացնեք ձեր personal income tax-երը, ուրեմն անպայման խոսեք loan officer-ի հետ։ Զանգահարեք Սուրեն Սահակյանին։ Հաղորդման սկզբում հեռախոսահամարը գրվեց ձեր էկրաններին, կրկին կարող եմ հիշեցնել 818-507-6400։ Իսկ WTO-ով աշխատող մեր հեռուստադիտողները, հայրենակիցները արդեն գիտեն, որքան արժեքի սահմաններում կարող է գնումներ կատարել, իսկ եթե ոչ, կրկին զանգահարեք ինձ, ժամադրություն վերցրեք ինձ հետ կամ Սուրեն Սահակյանի հետ։ Իսկ այս պահին ուզում եմ դիմել մեր բնակարանատերերին։ Սիրելի բնակարանատերեր, եթե ցանկանում եք բարելավել ձեր բնակարանային պայմանները, ավելի փոքր տարածքով բնակարան ունեք, ցանկանում եք վաճառել այսօրվա շահութաբեր մարկետում, արդյունավետ մարկետում, կարող եք շկարժ ժամանակահատվածում վաճառել, նոր ձեռքբերումներ ունենալ, ավելի ընդարձակ մեծ տարածքով բնակարան գնել։ Դուք էլ օգտվեք այսօրվա real estate market-ի առավելություններից, զանգահարեք ինձ, ժամադրություն վերցրեք, մեծ սիրով ես ձեզ կօգնեմ, կվաճառենք ձեր բնակարանը և նոր գնումներ կկատարենք, նոր ձեռքբերումներ կունենանք այսօրվա արժեքավոր real estate market-ում։ Դիմում եմ այն մեր բնակարանատերերին, ովքեր մտահոգ են բնակարանների վրա, ավելի պարտքեր ունեն, հավելյալ պարտքեր ունեն, օգտագործել են իրենց equity line-երը, second loan ունեն, վաղուց են առել բնակարանները, օգտագործել են իրենց այս equity line-երը, կամ բնակարանը գնել են 2005-6 թվականից հետո։ Բնակարանի պարտքը ավելին է, քան այսօրվա վաճառվող արժեքն է։ Քանի արկա է շորցել ծրագիրը մարկետում, սիրելի հեռուստադիտողներ, զանգահարեք ինձ, ժամադրություն վերցրեք։ Մեծ ուրախությամբ կբացատրեմ ամբողջ շորցելի ընթացքը, որպեսզի ավելի վստահ լինեք, ավելի կողմնորոշվեք և ճիշտ քայլ կատարեք, կարողացեք օգտվել այսօրվա մարկետի այս մեծ առավելություններից, որոնք էլ ամենամեծ առավելությունը համարում եմ շորցելերը։ Զանգահարեք ինձ, ժամադրության համար։
Այսօր այսքանը սիրելի հեռուստադիտողներ, խորհուրդ եմ տալիս ապավինելի Մոգնիսյանը, եւ ես ձեզ առաջնորդեմ ձեր երազած բնակարանի կամ ընդհանրապես բնակարանի գնման եւ վաճառման նպատակների իրականացմանը. Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հաջորդ շաբաթ, տեսություն։ Ժամանակակից անշարժ գույքի շուկան շահավետ պայմանները առաջարկում։ Դրանցից օգտվելու համար անհրաժեշտ է բանի մաց մասնագետի աջակցություն։ Ռեալտոր Կարինե Աբրահամյանն իր երկարամյա փորձառության եւ մասնագիտական հմտության շնորհիվ ձեր գործարքները կդարձնի հաճելի եւ շահութաբեր։ Եթե ձեր բնակարանի պարտքը գերազանցում է այժմյան արժեքն ու ունեք վճարման խնդիր, շտապեք օգտվել շուկայում առկա շորտ սել ծրագրից։ Ուզում եք բարելավել ձեր բնակարանային պայմանները, ուրեմն բացմի թողեք վաճառքի համար ստեղծված հարմար պահը։ Եթե ցանկանում եք վաճառել արագ եւ շահավետ, ապա դիմեք վստահելի եւ փորձառու ռեալտոր Կարինե Աբրահամյանին։